Երկրի թիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ ալիքի բարեկամը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք join կոճակն ու ընտրեք առաջարկված 4 տարբերակներից մեկը, կամ պարզապես շնորհակալություն հայտնեք մեր ալիքին, սեղմելով thanks կոճակը։ Իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel. Elevated Living Realty անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական ծառայությունները ևս կատարվում են տեղում, թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը։ Elevated Living Realty. Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգտությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Հայաստանում և թե Միացյալ Նահանգներում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ 55-ամյա Լարիսան և նրա ամուսինը, 58-ամյա Լովան 2023 թվականի հունվարի 24-ից կորցրել են հանգիստը։ Ինչպես 31-ամյա Արշակի ծնողներն են պնդում, որդու կալանավայրում հայտնվելու միակ պատճառը նրա նախկին ընկերուհու կեղծ մեղադրանքներն են։ Լարիսայի որդու կալանավայրում հայտնվելու պատճառների անչափահաս աղջկա հանդեպ սեռական ոտնձգության և երեխայի մոր Գերայի պատասխանների մասին մենք կխոսենք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Չտեսնված մեղադրանք կիսաբաց լուսամուտներից ներս։ Որդու արած չարածի ու այս չլսված ու չտեսնված մեղադրանքների մասին մենք զրույցը սկսում ենք Լարիսա Խլղատյանի հետ, դիմավորեք։ Բարի երեկո։ Բարև։ Ես ընդհանրապես ուզում եմ պատկերացնել, թե ինչ համարձակություն պիտի ունենա ձեր նման կինը գալու հեռուստատեսություն խոսելու այն մեղադրանքների մասին, որոնք արված են իր որդու հասցեին, իսկ դա անառակաբարո գործողություններն են մանկահասակի հանդեպ արված։ Ո՞վ է այդ երեխան, ինչպես է ձեր ընտանիքը ճանաչել այդ ընտանիքին։ Այդ երեխան Գերայի երեխան է։ Ո՞վ է Գերան։ Գերան, ես Գերային այս դեպքից հետո եմ ճանաչել, ինքն մի անբարոյականի մեկ է, շատերի տուն է, ինքն շատ ջահելների տուն է, քանդե մինակ իմ արշակն չէ, ինքն շատ սուտ հասան, շատ խափե բա, չեմ գիտե, ես ուղղակի ես… Ձեր բարկացած լինելը ես հասկանում եմ, որ նրան շռայլելու է նրա հանդեպ լիքը ացականներ, բայց Գերան ու Արշակը ձեր որդին ինչ կապ են ունեցել։ Երևի մի 2 տարի իրար հետ կապ ունեցած։ Սիրեկաններ են եղել։ Չէ, որպես անբարոյականի մեկ գնացի իր մոտ, այտենց։ Ահա։ Դա սիրեկանը չէ։ Չէ, ասենք սիրեկան չէ, ասենք իր մոտն շատ ջահելակետան իր մոտ։ Բանավաճառ է եղել և տղան օգտվել է իր ծառայությունների։ Մինակ իմ արշակն չէ։ Հա, բազմաթիվ մարդիկ, ինչպես ձեր տղան, օգտվել են նրա ծառայությունների։ Այո, 2 տարին մի քիչ շատ չի գնալ մարմնավաճառի մոտ այդ հաճախական։ Ինչի ժամանակ կա, ինչքան ժամանակ են գնում։ 2 տարի է ընթացքում մատնանշել որպես կապվածություն, 2 տարին նշել, 2 տարի արելու, ինքն ասենք 7 ամիս աշխատանքի է, արտագնա աշխատանքի է գնացել, չեմ ասել 2 տարի անընդմիշտ իր մոտն է գնացել, ասենք աշխատանքի մեջ է եղել։
Այսինքն Հայաստանում եղած ժամանակ նա օգտվել է գերայի սեռական մատուցած ծառայություններից։ Այո։ Գերային իրականում մենք ծանոթ ենք, այս տաղավարում նա եղել է 2014 թվականի հունիսի 13-ին, եթեր հերարցակված հունական առասպելը վերտարությամբ թողարկման ժամանակ։ Եկեք ծանոթանանք եւս մեկ անգամ գերայի հետ։ Գնաց մի ամիս ամուսնացավ ինքը այդ աղջիկը։ Մի ամիս հետո գրազա գալի, որ գերային բերեմ հետը տլնի։ Իմ ամուսինն էլ ասում է, հա, դե որ կարաս կռասկաս բերես, ինչ ես ուզում ասա ձեռը դիր վրեն, ես կառնեմ կբերեմ։ Ինձի տարել էին սար, այդ ամուսինս իմ հետ ինչ ասես արել էր, քնաբերեր տվե խմել էի։ Առավոտը հելել էի տեսել իմ տեղաշորում 3 հոգի պարկած, ասացի էսի ոնց կլինի, որ 3 հոգի պարկած են։ Այսինքն ովքերով էիք պարկած։ Ես այդ կնիկը, մեկ էլ այդ աղջիկը։ Կնոջը ուղարկեց ընդե, ինձի պահեց, որպես իրան կնիկ։ Ունեցա այս երկու երեխաները։ Ու դուք նորմալ մնացիք։ Նորմալ մնացինք։ Ասում ես, չէ, դու ստենց ես, դու անենց ես։ Ես էլ քո հետ չեմ ուզում ապրեմ, ասցի բակո երկու երեխեքը, ասցին ասելա ինձ երկու հատ երեխա չունեմ, էդի ուրիշից է։ Գերա, դուք ձեր ամուսնու որերորդ կինն եք եղել։ Ես 12-րդ կնիկն եք եղել մենք։ Այդ կնիկներն ինքը ամուսնացելա, բաժանվելա, սաղին թողելա, բերելա, սաղին խապելով բերելա, հետները եղելա։ Այսինքն դա պրակտիկա էր, դա արդեն ավելի մշակած մեխանիզմ էր։ Առավոտ եկել եմ, տեսել եմ դուռը բացել եմ, տեսել եմ երկուսով տեղաշորի մեջ պարկած են։ Կասեմ, ինչ կասի, ես իրա կնիկն եմ, կարաս դու դուս գաս, գնաս։ Կասեմ, ոս կնի, ես կնիկը ելնելով դու գաս կմտնես տուն։ Օռնիկա, ինքը օռնիկ, ո՞նելա փակ, օռնիկելա փակ, ինքը բռնաբարա չեկել է։ Իմաստը տղամարդեր ինքնասիրություն ունես։ Ինքը ներկապայի որ երեխայա բերե, կարաք իրան հարցեք, ումից այդ երեխա։ Եթե Երևանը աշնոս տղամարդեր ինքը նամուսով կնիկերը չէ ուրիշից քիչ բերում։ Ինքը Երևանի հետ եղել է 100 հոգու տակել պարկել է, Երևանի մոտ է գնգերներ, ընկերների հետ էլ ա եղել։ Ու ինքը մաստին ինչ էլ ապրա, քարտ ունեմ։ Ես կզանգեմ հիասանեմ խայտարակ։ Ինչի՞ քերեցում տկնորներից պապիկ պահանջեր, որ ապաստարա 12 հոգով իրան չփրկնային բրբաբարեին։ Բացի Երևանից եւ Մարսպետից ձեր կյանքում այլ տղամարդ չի եղել։ Չէ, ուրիշ տղամարդ չի եղել, որովհետեւ ասել եմ, չէ, երկու հատ տղա ունեմ մեծացնելու, վաղ միսօր չմեծանան իմ տղեկին, անպատվեն ասեն, այդ չէ, դու փչացածի տղա ես։ Բայց ուր մնա 10-12 հատ տղամարդ։ 12 ձկնորսի մասին է խոսքը։ 12 ձկնորս չի եղել, էդի սուտ ասում, այդ տղեն ձկնորս ա եղել ինքը իրականում, ինքը ընդհանրապես 10-12 հատ տղամարդ չի բերե իմ հետ եղել, ինքը առաջի մարդն ա եղել, որ ինքը ինձ այդպես պահելա։ Իհարկե անմեղության կանխավարկածը հարգելով, ես ուզում եմ ֆիքսել մի բան, որ Գերայի հետ մենք տարիներ առաջ Կոմիտասից ու Նարդոսից չէինք խոսում այս տաղավարում, կրկին ամեն ինչ շրջապատված էր սեռական կյանքի շուրջ ամենատարբեր խոսակցություններով, բայց մանկապղծությանը չհասանք այդ երեկո։ Նախ Գերայի անձնական սեռական կյանքը, դա իր երևի թե անձնական ու սեռական գործերն են։ Տիկին Լարիսա, ենթադրենք ձեր տղան օգտվում էր կամ չէր օգտվում իր ենթադրյալ ծառայություններից։ Իսկ ինչի էր ձեր տղան այդ մասին օրինակ մայրիկին պատմում։ Ես դա չեմ հասկանում, ձեզ որտեղից այդ ինֆորմացիան։ Այսինքն 31 տարեկան տղան գալիս ձեզ իր մայրիկին պատմում էր հատկապես որ մարմնավաճառի, հատկապես ինչ ծառայություններից ա օգտվում։ Թե նոր եք դա իմացել։ Ես նոր եմ իմացել։ Իսկ իր գոյության մասին այն ժամանակ գիտեիք։ Գերայ։ Այո։ Չէ։ Չեք իմացել, մինչև դեպքերը չեք իմացել։ Նորեմ, հա, նորեմ, ես հունվարի մեջ, որ երեխուս դեպքերի, այդ վաղն եմ իմացել։ Տիկին Լարիսա, եւ եւս մի կարևոր հանգամանք մեր քննարկման համար, պարոն Մուրադյանն էլ խոսեց անմեղության կանխավարկածից, ես կցանկանայի խոսեի նախաքննության գաղտնիությունից, մենք քննարկում ենք երևույթ եւ ոչ թե կոնկրետ գործ։ Հաղորդաշարը նպատակ է հետապնդում երևույթները քննարկելու, ու այս դեպքում ձեր տղայի ենթադրյալ տուժողի, տուժողի ենթադրյալ օրինական ներկայացուցիչի շահերը պահպանելու համար մենք բոլորս պետք է, քանի որ ինֆորմացիան մեր երկրում գիտեք ինչքան արագ է տարածվում, միջդեռ կա գաղտնիության որոշակի շեմ, հաշվի առեք Տիկին Լարիսա, որ պետք է մենք քննարկենք երևույթը։ Պարոն Նուրիջանյան, ես իհարկե ուզում եմ հարգել այն, ինչ որ դուք ասացիք, որ սեռական կյանքը Գերայի մեր անձնական քննարկելու հարցը չէ, բայց միևնույն ժամանակ նույն այդ Գերայի տիրապետության դասյարակության տակ է գտնվում 5 անչափահաս երեխա, որպես
հանրային տարբեր ոլորտներում անհանգստություն ցուցաբերող մարդիկ, մենք առնվազն այս առումով պիտի ցույց տանք մեր անհանգստությունը։ Եվ ես շատ կարևոր իրազեկում ունեմ, որպեսզի տպավորություն չստեղծվի, թե որտեղից էս ինֆորմացիան գուցե օրինական չէ, բոլոր այս թեմաները մեզ հասցնում են քաղաքացիները, այսինքն ինֆորմացիան հաղորդաշարը չի կարող այլ տարբերակներով, եղանակներով ձեռք բերել, քաղաքացիների հասցրած ինֆորմացիան է այստեղ քննարկվում։ Բացի այդ, մենք 9 տարի առաջ էր, որ փորձում ենք ամեն կերպ այն ժամանակ հենց անչափահաս անկամ մանկահասակ երեխաներին օգտակար լինել, եւ ինչքան հասկանում ենք այս տարիների ընթացքում, ոչ միայն ոչինչ չի շտկվել եւ այո, եւ գործող ուներ չեն արվել համապատասխանաբար։ Այն համայնքը, որտեղ ապրում այն նշված կինը, նշված երեխաները, ոչ մի իրավասում արմին, չի զբաղվել, չի փրկել եւ այսօր կարծես կիսաբաց լուսանոթների հյուրերի եկող սերունդն են քննարկում։ Ընդ որում մենք չենք ասում դա որպես իր կողմից ցուցաբերված վարք կամ ծնողավարություն, անեմ ամենևին, բայց եթե նա իրոք եղել է նման գործողությունների, այն էլ անառակաբար, ինչպես նաև նկարագրում, գործողությունների բռնության զոհ, ապա նա նույնպես ուներ այնպիսի հոգեբանական խնդիրներ, որոնք նրան չէին կարող թույլ տալ համապատասխանաբար վերաբերել իր երեխաներին։ Ինչ է արել Արշակը երեխաներից մեկի հետ, ով տվել է ցուցմունք այդ առումով, պարոն Լովա Բարսեղյանը գիտի, Արշակի հայրը, ով եւս այսօր այստեղ է, եկեք դիմավորենք նրան։ Բարև ձեզ, համեցեք։ Պարոն Լովա, նախ որտեղից ձեզ ինֆորմացիան, թե ինչ է պատահել այդ օրը Գերայի երեխայի եւ ձեր տղայի միջեւ, իբրև թե։ Ես Երևանում աշխատում եմ։ Ահա։ Իրիկուն գիշեր, ժամը 2-3 իրան էր, Գերան զանգեց ինձի։ Զանգեց, ասաց Արշակին, ասա թող շուտ հասնի։ Իսկ դուք ճանաչում էիք Գերան միջև։ Այո, ես էի, Գերան մեր թաղ հարս ա եղա, ես այդ բախվանուս եմ ճանաչում։ Որպես ով եք ճանաչել ձեր տղայի մարմնավաճառ։ Չէ, չէ, ու ծառայություններից օգտվում եմ։ Չէ, որ ինքը մեր թաղում հարս ա եղա։ Ահա։ Այդ բախվի ես շուտ ճանաչում եմ իրա։ Շատ շուտ բանից։ Զանգեց, ասաց տղի, ասաց որ շուտ հասնի։ Ասեմ ի՞նչ ա եղա։ Ես յակյան պատվեցի իրան, ասաց, ասա որ իրա երեխեր ենք, թալար թե շպրտած, քիթ մրուտ գլուխ չարթե, պետք է սրոշնի հասնենք Երևան։ Ինչ է նշանակում իր երեխան։ Իրան յանի երեխան, ես երեխան, Արշակին երեխա ունի։ Գերայի հետ, Գերայից հետ։ Հա։ Գերայից երեխա ունի։ Երեխաներից մեկը ենթադրվում է, որ Արշակին է, այո։ Զանգեց, ասաց իրա երեխեն շպրտած ջարդուփշուր եղա, պետք է սրոշի հասնենք Երևան։ Հիմա իրենց երեխան է, թե դա Գերան է ասում, որ իր երեխան է։ Գերան է ասում, մենք չենք։ Դուք չեք ընդունում, որ այդ երեխան ձերն է։ Ոչ մի։ Հիմա, այսինքն ինքը երբ որ զանգեց, այդ վաղ առաջի անգամ ասեց, որ դա իր երեխան է, դուք առաջի անգամ այդ ինֆորմացիան լսեցիք, թե մինչև դա էլ էր ասել կամ մեղադրել։ Չէ, դրանից առաջ էլ էր ասել։ Այսինքն այդ խոսակցությունները գնացել են Արշակը։ Երեխա կա, արեք ձեր երեխին տիրություններ եք Արշակնել, ասես Երեք, դի մեր երեխան չէ։ Ասել։ Բայց դուք իմացել եք փաստորեն կապի մասին նրանց։ Հա, ես իմացել եմ։ Որտեղից, ո՞նց։ Ասենք ձեր տղան է։ Դրա կային ասեմ, դրա մոտ էլ ուրիշ տղեր քել են այդում։ Ահա։ Հա, բայց ինձ էլ իմացել որ այդ շարքում նաև ձեր տղան է նրա հաճախորդների։ Հա, էդ ո՞նց եք իմացել, տղայից եք իմացել, Գերայից եք իմացել։ Չէ, չէ, Գերայից եմ իմացել, ուր մոտ ուրիշ տղա էլ է, այդու մտրանից էլ։ Հերոցուն երեխան քանի տարեկան է մոտավոր։ 7-8 ամսական։ Ձեր կինը նոր ասեց Գերայի հետ կապը 2 տարի է եղել։ Հա, 8-8 ամսական։ 2 տարի է եղել, բայց ինքը իմ հետ Ռուսաստան է եղել, այդտեղ չի եղել։ Ես Մոսկվա եմ այդում գալիս։ Լավ, ձեզ զանգեց, ասաց որ իր երեխայի հետ կապված դեպք է եղել, շուտ զանգարի, հետո ինչպես շարունակվեց ձեր զրույցը, դուք կոպտեցիք նրան։ Հա, ես էլ կոպտեցի, ասեցի յանտուր, հրադելի էլ չզանգեցե, ասաց դա լավ, դուք ձեզի կտենակ։ Գերան ասաց, ասի դա կենեի սովը, որ իսելիս գիշերով ընձի է զանգը։ Լավ։ Հա, հետո զանգեցի իմ տեղին, ասի Արշակ, ինչ ա պատահել, քեզի ա կուզա, կսա սրոշնի, ինչ ա պատահել։ Բայց ի՞նչ պետք է պատահի, չեմ գիտե։ Ասի քեզի կասա այդ ճիժն շպրտած, քո ճիժն ա, ի՞նչ ա Արշակին։ Բաներից հեռախոս տվեցի, ասաց
Կեցամ տենամ ինչ ա եղել։ Անձելա զանգե, ինձ է զանգեց, ասեց, «Երեխեն ընկեր, ջարդու խորտ ա եղել, թոկա որ տանենք Հիվանդանոց»։ Ո՞վ է ձեզ զանգել։ Գերան։ Ահա։ Շուտ ասա, ասա։ Բայց չզարմացաք, ո՞վ է այդ կինը։ Ի վերջո եթե չգիտեիք ով է, ձեզ անծանոթ մի կին զանգում է, ասում է ձեր ապսի համարները որտեղից իրեն։ Չգիտեմ, իմ համարը ես չգիտեմ իր մոտ որտեղից։ Ո՞րն է, որ դուք արշակին երկար ժամանակ չեք կարողացել կտրել այդ կնոջից, ով նաև շանտաժ է արել երեխայի հարցով։ Ճիշտ է իմ տպարությունը, թե ոչ։ Չէ, գիտես ոչ թե, ինչքան արշակ հեռումած, արշակ հեռումած, դա եմ ուզում հասկանալ։ Ամեն վարքյան գործի տեղից էլա զանգա կանչա։ Արի Երևան աշխատում էր, զանգում էր, կանչում էր։ Արի քերեխուն տակ դիրար, արի քերեխ Չի, որ այդ երեխան լինի արշակի երեխան, հասկանում եք։ Բայց ավելի վատ, դուք պատկերացեք, ում երեխան ուզում է լինի, զանգում են, ասում են, շատ փոքրիկ կրծքի երեխան ընկել ջարդու փշուր է եղել։ Եթե նա հիմա 7 8 ամսական է, այն ժամանակ պետք է որ էլ ավելի փոքր լինեն, իսկ երեխան ինքնուրույն ատարկում ընկնել չի կարող։ Պետք է, եթե որ ստի տունը հրդեհվում է եւ ոչ ոք նրան չի հավատում, երևի թե շանտաժի դեպքեր էլի են եղել, արշակը գլուխը չի պրծացրել եւ այս անգամ է գնաց թե չգնաց։ Շուտ հասկանալ, ի վերջո դա իր երեխան է թե չէ, եթե կա այդպիսի լարվածություն, ասեցի։ Այդ աղջիկը անդադ շանտաժ էր անում, որպես հասուն այդ երեխայով արշակին միշտ շանտաժ արել։ Հա, չեք ասում, լավ տղաս, մի հատ պարզվի, դա քո երեխան է թե չէ, որ հետո չգնես թակարդը։ Չգնաց երեխային տեսնելու։ Եկավ, այդ նույն օրը եկավ, եկավ իրան տուն, ի՞նչ երեխեն, երեխեն սաղ, սալամատ։ Արի տեղակետանք, արի տեղակետանք, ուրա կետանք, արի հեսա կտենաս ուրա կետանք։ Իրականում ուր գնացին և ինչպես շարունակվեց այցը Երևանից հարազատ համայնք, մենք դեռ կլսենք, պատմության սարսափելի մանրամասները դեռ ցավոք առջևում են։ Սեղմեք Ջոյն կոճակն ու առաջարկված 4 փաթեթներից ընտրեք ձեզ համար ամենանախընտրելին։ Կամ պարզապես շնորհակալություն հայտեք Ալիքին, սեղմելով Thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Beauty Fabric-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric. Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տան դուրը։ Elevated Living Realty. Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վայրիչների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հագիստը Levon Travel-ի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Չտեսնված մեղադրանքների մեջտեղում արշակի ծնողներն են, ովքեր այսօր եկել են երկրիթի մեկ թոք շոուի տաղավար։ Մենք վերադառնում ենք։ Եվ այսպես երեկո արշակը գնաց տուն, տեսավ, որ այդ մանկահասակ մի քանի ամսական երեխայի հետ ոչինչ չի պատահել, հետո Դրանից հետո արշակին ես ծծել է ավտոն, ասեք քշա։ Քշև արդեն իսի քաղմաս։ Տարը միլիցայություն արշակին ձերբակալել է։ Եվ ինչի համար։ Եվ ինչի համար, որ
Ինքը ցույց մը կտավե, որ իմ երեխային տարը խանութ կանֆե տառնելու խափի տարերա, յանի երեխու բերանա տավե։ Որ երեխային է վերաբերում, թվով որ ծնունդ է։ Մի հատ աղջիկ երեխա է, փոքր 6 տարեկան։ 6 տարեկան երեխա։ Ահա։ Մեր տեղեկություններով Գերան ունի ընդամենը 1 աղջիկ, մնացած բոլորը հա, տղա են։ Տղա են։ Այո։ Դու երկու հատ էլ ասեմ ինչ ա երե։ Մեկն էլ մահացել է, էլի։ 6 երեխա եղեմ, որից մեկն մահացել է, 5-ն։ Դուք տիրապետում եք այդ ցուցմունքին, որտեղ է դեպքը տեղի ունեցել, երբ է տեղի ունեցել, ինչ է ասում Գերան։ Գերան ասում է, որ ես գործի եմ եղել, լանգարեր եմ արշակին, ասում է երեխեք լացում են։ Գնա խանթից մի բան արդ ու երեխեքի ձենը ներկրամ, ինչև ես կեմ։ Ինքն է կետա այդ երեխուն վերցա տանա խանութ, թե ուր տանա կանֆետ կարնի բերա կտա, դրանից հետո արդեն ասում է երեխին տարերա բերանա։ Երեխեն պատմելա, որ երեխու բերանա տվել։ Երեխաների դայակն էր, որ Գերան ազատ զանգում էր, ասում էր գնա, տիրություն արա, կերակրի։ Գերան արշակը մոտիկ հարաբերությունների մեջ են եղել, այդ նկատելի է։ Այստեղ եղել են երկարատև մոտ հարաբերություններ։ Ինքն այդ փոքր երեխայով ինքն արշակին միշտ կասեր, դու պետք է երեխուն տեր կանես։ Չկանար, ես քեզ ինձ կնեմ, դու կեթաս կորես։ Հնարավոր է, որ դա արշակի երեխան է։ Չգիտեմ, պետք է պարզվի, թե արշակին։ Լավ, իսկ ինչպես է պատմությունը։ Որովհետև իրա դու շատ մարդ ա գնում։ Շատ, մինակ արշակը։ Այդ ցուցմունքը, որ Գերան տվել է, Գերան որտեղից է իմացել ինֆորմացիան։ Եկել տեսել է, երեխան է պատմել։ Գիտեք այդ մարդը։ Չէ, ասում ա երեխան, որ բերա իջեցրա տու, յանի երեխան ա պատմել։ Յանի երեխան է, այդքան երեխան ա պատմել։ Գերան հետ չեղը, ինքն էր երեխան ա եղած Գերանի։ Այդ տարիքը 6 տարեկան ասեցիք, հա։ Այդ օր իրիկուն, որ արշակին տարե բաժին, այդ օր իրիկուն իմ ամուսին գնաց իրանց բերեց, ասի լովա գնա պետ, դենա ինչն ա բերել։ Ուրիշի երեխա ա եղել, որ ին աստանն ա եղել, ուրիշի մասին ա խոսքը ընդհանրապես։ Այդ Գերային բերեց մեր տուն լովան։ Ահա։ Գնաց բերեց մեր տուն, ասի տենա ինչն ա պատճառը, ինչի համար ա երեխուն տարե, արշակին ինչի համար ա պահած, ինքն եկավ մեր տուն, այդ երեխեն էլ իրա հետ, այդ 6 տարեկան աղջիկն էլ իրա հետ, այդ երեխեն շատ նորմալ խոսացինք այդ երեխու հետ, շատ լավ, այդ երեխեն, որ խոսցիր, այդ երեխեն լրիվ չէր կանե, նորմալ խոսեր։ Այս Գերային ասի, Գերա, այս ինչ, ինչի համար ես բերել, բա սենց, բայց ես ասեց, ինչ։ Ինչ նկատի ունեք, նորմալ չէր կարում խոսար։ Ինենց խոսեր է, բայց այդքան բարեր այդ երեխեն չէր կարի ասեր, որ ինքն այդ ցուցմունք տվերա։ Գերան այդ ցուցմունք, որ այդքան տվի, այդ երեխեն ընդունակ չէ, այդքան բար հասկնա այդ երեխան։ Դա դունեք խոսքի դեֆեկտ ունի, թե չէ։ Չէ, դեֆեկտ չունի։ Ասենք երեխուն հարցրի, արշակ քեզի բանա ասե։ Չէ։ Արշակ քեզի բանա արե։ Չէ։ Բա քեզի ով ա սովորացրի։ Կարող է հարցել եք, բանը արել չի հասկացել ինչ նկատի ունի։ Կարող է մոր հետ ավելի ազատ է խոսել։ Ձեզ առաջին անգամ տեսել եք, աշկանդված է եղել, բայց մոր հետ ազատ խոսել։ Շատ ազատ է եղել, աշկանդված չի եղել։ Տեսեք, իրականում ինչ նկատի ունեք, երեխան չէր կարող ինչ բարեր օգտագործել։ Որ այդ ցուցմունքի մեջ այդքան տված է։ Երեխան, այդ երեխին այդքան բար ինքն չգիտա։ Ին այդքան բար որտեղից էլի հասկնա։ Բայց ցուցմունքի ժամանակ վստահ է, մանկասակ երեխա այդ մասնակցել է մանկավար, հոգեբան, էլի միայն մայրը չէ, որ այնտեղ ներկա կլիներ։ Հատկապես ի՞նչն է ձեր աչքը ծակել կամ ականջը այդ ցուցմունքի մեջ, որին հղում եք անում։ Որ երեխուն տարե, երեխեն պատմե, որ հանե տարե բերան, ու ես իմ այդ ցուցմունքի մեջ ի՞նչ կա։ Ինչ ասեր այդ աղջիկն, այդ երեխին։ Տեսեք, ստեղ խնդիրը, մենք եթե վերլուծում ենք երևույթը, եթե դեպքը նրանում ա կայանում, որ եղել է սեռական ակտ, օրալ այսպես տեսքով եւ այլն, երեխան ես կարծում եմ, որ քանի որ շատ անսովոր երևույթ ա իր համար եղել, կարող էր իր բարերով մորը պատմել այդ երևույթը, ու մայրը, քանի որ ըստ ձեզ մեծ փորձ ունի սեռական կյանքի, գլխի են գնել, ինչ հատկապես ինչ արարքա տեղի ունեցել, ոստիկանին պատմել, այսինքն ձեր ասածը, որ պաշտպանական դա մարտավարություն է, երեխան չէր կարող այդ ցուցմունքը տալ եւ այլն որակման առումով, ինքնին երևույթը, որ երեխան կարող էր հասկացնել դա, ինչը որ չի մեղմացնում սարսափը, այսինքն մենք գնանք, եթե իրականում եղելա դա, ձևական
պահանջների հետևից, ասենք, արկը չի եղել։ Դուք պատկերացնում եք, դա ինչ սարսափելի աննախադեպ մեղադրանք է դա։ Հատկապես եթե պատկերացնենք, որ օրինակ, իսկապես այստեղ էական չէ անմեղության կանխավարկածի մասը, բայց էական է, որ արդյոք բավականաչափ հետաքնչական գործողություններ են արվել պարզելու, հաշվի առնելով երեխայի տարիքը եւ տպավորված լինելը, բացարձակ ոչ սովորական գործողություններից, թողնելով մի կողմ հուզականը, պատկերացնենք, որ իսկապես դա կարող է լինել սխալմամբ, մեկին մյուսով փոխարինելու միջոցով, պատկերացումներում անգամ ավելի սովորական, ավելի աչքին սովոր մարդուն դնելով ավելի անսովոր մեկի տեղը, այսինքն այստեղ այնպիսի բարդ շահկապված գործողություններ կարող են լինել, որ ես բացարձակապես համոզված եմ, որ այսօր մեր իրավապահ մարմինները ուղղակի ի վիճակի չեն։ Դա էլ կարող է, բայց մենք պետք է վատագույնը պատկերացնենք եւ դրա վատագույն հետևանքները եւ հասկանանք, որ վատագույնը այս դեպքում այս երկկողմանի խնդրի մեջ մի կողմից անձի արշակի հիմնարար իրավունքն է ազատությունը, սարսափելի կլինի, եթե դա չպաշտպանվի ու խախտվի, բայց մյուս կողմից էլ մանկահասակ երեխայի նկատմամբ այդ սարսափելի արարքը եթե կատարվելը, պատկերացնեք ինչպիսի մեծ աղետ է, եթե չպատժվի այդ արարքը, այսինքն ստեղ կա երկու շատ սուր քար, ու այսպես միանշանակ ստեղ շատ մեծ հարց է, որ ու ես համենայն դեպս մոտեցումը իմ մի փոքր ուրիշ է, կախվել բարերից, տարերից, քրեական գործի, դուք անթա ցուցմունք եք ասում, դուք ցուցմունքի մասին ինձ թվում է լսել եք ինչ-որ տեղից, դուք չեք կարող դա կարդալ, դա գաղտնիք է, տիկին Լարիսա, դուք գնահատեք ինչի մասին է խոսքը, այդ տարերից, ստորակետերից կախվելը այս դեպքում իմ լսել եք, թե կարդացել եք, Միվարկյան, լսել եք, թե կարդացել եք։ Չէ, գերայ ասածով։ Ե գերան այդի մեզ ասե։ Գունավոր թե ինչպես է տեղի ունեցել։ Այո, գերանա, մեր տուն ասել։ Գերան ասելա երեխան մանրամասն ցուցմունք է տվել եւ ձեզ պատմել է այդ ամենին։ Այո, երեխայի կողմից։ Դուք էլ ասում եք երեխան այդքանը չէր կարող նկարել։ Ես ուզում եմ մեր զրույցին մասնակից դարձնել մի կնոջ, ով որ ապրել է գերայի հարևանությամբ եւ ունի բարեկամական կապ նաեւ այս ընտանիքի հետ, թե որքանով օբյեկտիվ կլինի նրան լսելը։ Թողնում եմ գնահատականը ձեզ։ Գերան նախքին իմ մի 7-8 տարվա հարևան ահել է, շատ դուրս ընկած, անբարոյական ասած այդպես կին։ Շատ կեղտոտ ուղղակի է, զարմանում եմ ինքը ոնց կարա այդ նման ձև մարդ օդը շնչի ու ապրի։ Տականքի մեկ սաղերի գլխին սարքում, ինքը տղամարդկանց քաշում է գիշերվա համար, ասենք անընդհատ է հարաբերության համար ականջում, ինքը քինչի, ինքը վապշե սաղին, ինքը գողի մեկ իրանց գյուղի մեջ թալանություն արեցին, իրա վրեն չկարացան ստատեցին, որ ինքը գողի մեկ է։ Ուղղակի այդ երեխեքն էլ շատ ափսոս են, որ այդ ջրերով են գնում, իրա դաստիրակությունը լավ տանի չի ասնում իր երեխեքին։ Սեփական երեխեքի հերը իր տան մեջ տվեց կալանքի, բերման տվեց իր հորը, իր երեխեքի հորը, ասեցին գնա օրական կռիվ, պատերազմ, օրական խղղի տղեկի միլիցա տալ, օրակ տղեկի պատվի հետ խաղալ, քնում էր ուրիշի կող երեխեքը ունենում էր, ասում էր դու եք բերում, այդ մեկը գնում էր գալիս, ասում քեզանից է այդ երեխան, ու հաստատում էին, որ դուրս մաքուր էին գալիս, էդի թողուն գնում էր, մեկ ուրիշի գլխին էր սարքում, իմ դուր դրա վրեն հարևանա էլ է տեսել են կռիվ, պատերան, շենքի դուր իրար ծեցում էին սաղ, որ քֆուր քաֆար տպեցինք անեցինք, էլ ես իրան ոչ տեսել եմ ոչ էլ։ Կողքի տունը վարձով էր, ամուսինը վերցել էր, իր առաջի ամուսինը վերցրել է, որտեղ վարձով նային, ստեղ աշխատեին, ապրեին, բայց ամուսնուն ուրական սիրասներ գալիս էին, ծեց խմում էին, ծեցում էին, ամուսինը հելնում կպնում էր պայծես ծարևաներին։ Լավ, այս ամենը դուք չգիտեիք, դուք ձեր որդուն չէիք սաստում։ Ես սաստերեմ, վրեն չեմ կարծել, բայց գնացել եք։ Ինչ էր ասում, որ չէիք կարողանում։ Դա ասում էր չեմ եթապան, բայց ես լսումի որ եթում էր, ասա այդտեղ երկի։ Ու հաջորդ անգամ երբ ասում էիք, որ տեղյակ եք, որ գնացել ինչ էր պատասխան։ Իմ տղին էլ եմ ասել, ասել եմ այդ տղա, այդ աղջիկը քեզ էնոյին քանա, չեթաս անգար։ Դե ասեց հարևանույն տիկին Նունեի պատմածը, վստահ եմ, որ երևի աչքի տեսածն է համարցակիսվում մեզ հետ, այլապես շատ համարցակ քայլ է նման տեղեկատվությունը տրամադրելը, ավելի արժանահավատ է, սա ձեռագիր է։
ձեռագիր է, որտեղ արշակը հիմա փաստորեն կալանքի տակ է եւ փաստը մեկն է։ Ձեռագիր ի՞նչ նկատի ունեք եւ ում ձեռագիր։ Գերայի։ Հա։ Գերայի ձեռագիրն է։ Բայց մեկը մյուսին միևնույնն է, չի բարձրանում։ Արշակի եւ գերայի կապը անհերքելի է։ Գերծնողների կողմից եւ մյուսների։ Տեսեք, գերայի վարկը ու ձեռագիրը եւ այլն այդ ամեն ինչը չի հատվում են փաստի հետ, որ կարող է լինել հանցավոր մի տղամարդ ենթադրաբար ու ստեղ տուժողը ոչ թե գերանը, այլ անչափահասը։ Այսինքն ինչ վերաբերում է ընդ որում տարավ, փակեց, կալանավորեցին, ես հիմա կասեմ, բայց պարոն Ուրիջանյան, ի պատասխան ձեր բարձրացրած հարցի, արդյոք այդ տուժողի մեղավորությունը գլխավոր նույն տուժողի մոր պատճառով չի։ Չէ, տեսեք, իր երեխայի հանդեպ նման մեղադրանքներ է տարածում։ Սոցիալական իրավունքներից մի ոպե լավ չի իրականացնում, ներողություն կողքից ես մի քիչ անհարմարել եմ զգում, կոմպլեքսավորվում եմ, խոսքը գնում է մանկահասակ երեխայի հետ օրալ սեքսի մասին, հասկանալի է դա ինչ, այսինքն դա առիթ չի տալիս ու ընդհանրապես դա ես մեծ հույս ունեմ չի եղել, բայց մեկը մեկին չի խանգարում եւ երկրորդը ընդհանուր առմամբ ես չգիտեմ, գուցե ձեր դեպքում բացառությունա, նախաքննական մարմինները առերևույթ մեկ անձի ցուցմունքով ձեր տղան կալանավորված է, ստեղ կարող էր նաև լինել երեխայի հետ հոգեբան աշխատած լինել, վերջի վերջո բժշկական բնույթի ինչ որ փորձա նմուշներ վերցնեին սեռական օրգանների հետ կապված եւ այլն, այսինքն եկեք միանշանակ եզրահանգումներ չանենք, շատ լուրջ իրավիճակ է կազմում, բայց ես ուրիշ հանգամանք էի առաջ ջելա անթունել 7 ու տամսական երեխայի հայրությունը եւ աշակը չի ընդունել, գուցե այստեղ վեճ է եղել գերանասը, բայց ամեն դեպքում կարող են լինել նաեւ հիանալի ծնողներ, միևնույն այդպիսի դեպքեր լինեն, ընկերներ, ես դրան դրանից չեմ ասում, մենք ուզում ենք հասկանանք, եթե գերան սուտ է խոսում, այս մարդիկ հարուստ մարդիկ չեն, փող չունեն, ապա ինչի է այդ սուտը ծառայեցնում, ծառայեցնում է նրան, որ եթե արշակին ասել անթունի, որ սա քո երեխան է, նա ասելա ոչ, կամ կոպիտ ասել, կամ վիրավորելա, նա որոշել է այդ ձևով արշակի պատժի։ Վիրավոր է։ Նախնական զրույցում դուք պնդում էիք, որ կար եւս մեկ կասկածյալ, այդ մասին դուք տեղյակ եք եղել, բացի ձեր տղան։ Այդ օր, որ ես իրան իր երեխեքին բերի, իր երեխի հետ բերի մեր տուն, ես արստավի ասի, ինչ է եղա, գերան ասած, որ իմ երեխուն տարե կամպետարնելու, տարե ես իշտե, յանի բերանատվե, ու ես էլ ասեցի, էտի հնարավոր բանա, ես էլ տվել եմ միլից, ասեցի հնարավոր բան չէ, գերա չես ամչանա, ես ինչ ակեն ես, էտի գիտես ինչ ոտված է, ինչ մեկել են երեխեն գետնի վերի պպզել էր մեր տան պոլին, մեկել ասաց, լովա պապի բանա, ենձի իսոնա սովրցել է, որ մամային էլ չասես, ես բանը իսոնով է, այդ մեր մասրիկ գյուղից է, այդ հերթական հաճախորդ է, էլ իր հաճախորդն է, էլ իրանա, իր տունը գնում կա, ես ինձ համար անհասկանալի է, իսոն սովորեցրել է ուղղակիորեն պատմել դա, թե իսոյի հետ է դեպքը տեղի ունեցել, երեխան ինչ է ասել այդ դրոպին, իսոն է սովորացրել, որ այդ գերայ ասելով յանը իսոն սովորցրել է, ես էս ինչ արի, իսոն սովորցրել է, որ իմ երեխեն էս բանան ասե, մկա թե իսոն ինչ է սովորցրել այդ աղջկան, չգիտեմ, իսոն է սովորացրել, մամային չասեց, մամային չասեց, այսինքն գուցե իսոն այդ գործողությունը ինքը կատարելա եւ ասելա մամային չասեց, այո, բայց երեխան էլ իրոք ոնց ուզի, բայց գերան ինքն էլ ասաց, իմ երեխին սովորցրել են, իմ երեխեն թա բան չի կարող պատահել, առաջին անգամ չէ որ այդ իսոն իմ աղջկան այդ անբարոյական բարեր սովորեց, եթե գերան նման բան է ասել, ինչի միջնորդություններով հանդես չեն գալիս, որպեսի խափանման միջու, եթե քննիչի մոտ գերան գնար ասել, որ երեխան ստել է, ինչ որ գործառույթներ լինել, կարանք կարող են ես վերացվել։ Ես մի քան օր առաջ մենք քննիչ առերեսմանին գնացել, ինչ պետք է, իսկ առերեսման ժամանակ դուք պնդել եք այդ որ շանտաժ էր անում եւ այլն, ասել եք բանա շանտաժակերն է դի, դուք իսոյի հարաբերություններ ինչպիսին են եղել, մի համագյուղացի տղաներ են, ինչ որ ինֆորմացիա, չէ շատ լավ է, նորմալ, մի գուցե գերային չէին կիսում, երևի, այ էտի, այ էտի կարող է, կարող է, բայց արշակի խեր շատ մոտիկ կարող է, որովհետև այդ զանգի ժամանակ իր կողքին մարդ ա եղել, որ խոսալուց ես լսեցի, որ իր մոտը
մարդ ա եղել։ Այդ արշակի հարաբերությունների մասին տեղյակ է եղել նրա ընկերներից մեկը, ում հետ մենք զրուցել ենք, ահա այսպես նա պատմեց դրանց մասին մեր լրագրողին։ Եկիտեի, որ ես ում գալիս է, երիարետ են տեսե մի քանի անգամ, այսպենց առանձնակի շտում չեմ ունեցիր է։ Ինքը երևի տեղ է թալու այդ ժամանակներն ենք էլ հանդիպել Վարդենիսի մեջ, գերային արշակի հետ են տեսե։ Չէ, կարա ինքը ամուսնանա, որտեղ գերան համաշխարհային է, էլի նրա հետով ամուսնանա, բայց ես միշտ զգուշացրել եմ էլի իրան, դե որ հեռմն այդ երայդ, դա մարդ չի էլի։ Ես վերջերս էլ ոնց որ ինչ որ խառնիթ էին թալանը, ինչ էին արել։ Գյուղից իմացա, որ բռնել են ու ասին, որ ձեզի բանը արել արշակը, ասեցին ինչ որ սեռական բնույթի տես գործողություններ արել արշակի, արշակը այդ գերայի երեխու նկատմամբ, բայց դա անհավատալի բան էր էլի, այդ ուղղակի գերան սարքեց գլխին, լոգիկայով որ նայում ես, արշակը երայի հետ հարաբերություններ կունենար նախ։ Իմաստը ո՞րն էր, որ ինքը երեխոյի հետ սեռական բնույթի ինչ որ գործողություններ աներ կամ ինչ որ բան իրան թույլ տար։ Ասել էին երեխուն ինչ որ ձեռնարա տվել էլի, շորի վրան ինչ որ հետքեր են հայտնաբերել, ինչ են արել, սեռական հարաբերություններ ունեցել է երայի հետ։ Ո՞ս կարա երեխոյի հետ, արշակեին ասենք փոքր վաղտանից եմ ճանաչում, այդ ձեզի բան չի էլ իրա հետ, չի արել կամ ոտնդգություն չի էլ ուրիշ մեկին։ Մի փաստ էլի ընդգծենք, որ գերան եթե արշակի մեջ այդ կերպարը տեսներ, մանկապղծի, անվստահելի, նա չէր զանգարի եւ ուղարկեր տուն։ Չէ, բայց իսկ գերան ամփորձ մեկը չի։ Ստեղ հետքեր են գտել, քիչ առաջ դա ենք, չէ՞ խոսում, ում շորերի վրա չասեց, արշակի թե երեխայի։ Եթե արշակի շորերի վրա գտնեին հետքեր, ծնողները ասում են, զանգեց, ասեց երեխան լավ չեր եկավ, այսինքն այդ նպատակով չեր գնում, չէ՞, կա հակասություն, տեսակ ծնողները պնդում են, որ պատահաբար ոչ գործով է լավ, սենց ասեմ, գնացել, միջդեռ երկրորդ տարբերակը, որ գնացել է հարաբերվելու գերայի հետ, երկրորդը իր հագուստի վրա, այո, եթե հանկարծ երեխայի հագուստի վրա լինեն արշակի հետքերը, դուք պատկերացնու՞մ եք, դա ինչ ռադիկալ փոխում է գործի ընթացքը, մեկ, և կալանավորման համար արդյոք դա հիմք չի, դա հիմնական ապացույցն է, որ պետք է արվել։ Այսինքն պետք չի փորձակնությունից տեղյակեք այդ հետքերի։ Մեզ ասեցին առաջին փորձակնություն եկե մաքուր։ Ինչ է նշանակում մաքուր։ Որ դատական բժիշկն երեխու վրեն բռնություն չի տեսե, բռնության հետքեր չկա, կապտուկներ չկա, անալիզ էլի, անալիզ էր, որ տարած անալիզ արած։ Երեխուն տարած կապտուկների մասին չի խոսքը, խոսքը սեքսապաթոլոգը կարծում եմ ավելի անկոմպլեքս կբացատրի ինչի մասին է խոսքը, ենթադրյալ սեռական ակտի հետևանքով երեխայի վրա կարող են լինել որոշակի երևույթներ, ինչեր կարող են։ Սևնա Հեղուկի մասին է խոսքը գնում, իհարկե ոչ բոլոր դեպքերում դա կարա լինի, որովհետև սեռական ակտը կարաշ լիներ կարճ կամ կիսատ լիներ, ավարտված չլիներ ի վերջո, չլիներ ավելի ճիշտ, եւ այդ դեպքում Սևնա Հեղուկը այլ հետքեր չի կարող երեխայի վրա մազեր, մազեր այդ դեպքում որպես այդպեսին եթե հայտնաբերվեր, առաջինն է մաքուր, իսկ երկրորդ էլ է եղել, եթե նշեմ, երկրորդ, հա, երկու անգամ են անալիզ արա, երկրորդն էլ եկել են ասել են, որ դու Եղել այդ բանը։ Մաքուր չէ։ Մաքուր չէ։ Երկրորդ անալիզ։ Ինչ է նշանակում մաքուր չէր։ Ասենք կո այդ քննիչը ասացով, որ յանարշատն է։ Հիմա եթե կա նման երևույթ, արդյոք ես չեմ, նոր մենք դատարանը չենք, բայց կասկած հավանականություն պարզելու անհրաժեշտ հարցեր ըստ ձեզ, եթե կա բժիշկնել հո գերայի ծանոթը չէ, դեպա տեսնում եք, այսինքն երբեք պետք չի միանշանակ արելա թո դատա պարպի ուրտուժը կրա, եթե խաբար չի խիվ է թա միանշանակ, այստեղ նայեք անկախ գերայի փաստը, հա, երեխայի մասին է խոսքը, երեխայի շահը բոլորս պետքա գերադասենք ամեն ինչից։ Այո։ Ստեղ գլխավոր նպատակը իհարկե ես կարծում եմ ծնողներն էլ են դա գիտակցում արդեն։ Իհարկե ստեղ բոլորի նպատակը ոչ թե արդարացնել դատապարտել, այլ բացահայտելն է, ու ըստ այդմ տեսեք մենք մի փոքր քննարկեցինք, ինչքան նոր ինֆորմացիա հայտնվեց։
Եվ բացահայտելու արդյունքում հասկանալն է ամենակարևորը, եթե կա երրորդ կամ երկրորդ մարդու անուն շրջանառվող, գուցե պարզապես գործողությունը տեղի է ունեցել, այստեղ խաղակարտերն են պարզապես փոխում, սրանք ընդամենը հարցեր են, որոնք արդարացիորեն ծագում են մեզ մոտ պարտությունը լսելիս, դադարից հետո շարունակում ենք։ Սեղմեք Ջոյն կոճակն ու առաջարկված 4 փաթեթներից ընտրեք ձեզ համար ամենանախընտրելին։ Կամ պարզապես շնորհակալություն հայտեք Ալիքին, սեղմելով Thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Elevated Living Realty անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուռ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական ծառայությունները ևս կատարվում են տեղում, թակելով մեր դուռը դուք կբացեք երազանքի ձեր տան դուռը։ Elevated Living Realty։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգտությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Հայաստանում և թե Միացյալ Նահանգներում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Չտեսնված մեղադրանքների պայքարում այսօր արշակի ծնողները երկրից իր մեկ թոքշոուի տաղավարում են։ Ինչ է եղել և ինչպես է կողմերից յուրաքանչյուրը ներկայացնում այս պատմությունը, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Մենք վերադառնում ենք տաղավար և ուզում եմ լսել հենց Գերային, ում իհարկե մենք հրավիրել ենք այս երեկո այստեղ ներկա գտնվելու և լսելու նրան, բայց սահմանափակվենք հեռախոսազանգով։ Դե հիմա ի՞նչ կարևոր է, ոնց եմ ծանոթացե, ես չեմ ուզում ոչ մի բան խոսամ այդ թեմայից։ Ես փաստացի քնիչի դեմը նստած քնիչին ասում եմ աղջկան սովորցրել են։ Ծանոնը ոչ մի թե լավ դուրս չի գա, էդի երբեք։ Էդի սաղնել, էդի չեն թողի, որ ինքը լավ անուն ունենա։ Ինքը արել է, պետք է պատասխան տա։ Չամեր պատասխան չեր տա։ Ջրից մաքուր դուրս չի կարակա։ Ո՞վ ասեց, որ արշակը ջրից մաքուր պետք է դուրս գա։ Յուղի ժողովուրդը պատասխանատուցան, ես կենթարկեմ։ Քերես, որ ինչ-որ մի բան ուզում են ինձի, ինչ-որ մի բան ասեն։ Մեկ, ճերմոսը յուղում իշքան լավ մարդ կա, ոչ մեծը լավ մարդ չէ։ Ինձ ուշ բեզդա ունի իրանք են։ Գող մարդը հենի պոստը խղղի տղամարդ տակը պարկի։ Հենա ես լավա ինձ սեպական մարդ ունեմ, ես ուրիշտերի հետ եմ մանգալից։ Կամերան, որ իրա սեպականների հետ չեն մանգալ, ուրիշտերի հետ են մանգալից։ Գյուղացիների մասին ա խոսքը։ Գիտեք, Գերայի կտրուկությունը եւ այլն վարկը, եթե փորձենք մի կողմ դնել, շատ դժվար է։ Տիկին Լարիսա, դուք էլ եք մայր։ Այս դեպքում ինքն էլ է մայր երեխայի ու ստեղ բոլորի նպատակը պետք է լինի։ Ես լսեցի, պարոն Լուրիջանյան, ներեցեք, որովհետեւ այս կտրուկությունը մոր վերաբերմունք չէր, այս կտրուկությունը ինքնա գովազդ էր, այս կտրուկությունը պատիժեր, վրեժեր, այո, ամեն դեպքում, եթե նույնիսկ ձեր տղան մեղավոր է, պետք է պատժվի օրենքի ամբողջ խստությամբ, բայց Գերայի պահանջը, ոնց որ սեփական երեխային զենք եւ գործիկ դարձրած եւ նույնիսկ եթե գուցե առից էր կամ ստեղծվել կամ չէ, բայց ես թույլ տվեք, այո, դա էլ է իրավիճակից, այնուամենայնիվ երկու փաստ մենք պետք է միանշանակ արձանագրենք, նախ որ միևնույն է այդ երեխաներով, անկախ թե նրանք ինչի են ենթարկվում, այսօր անհապաղ պետք է զբաղվել և երկրորդ, մեր երկրում այդպես էլ մանկապղծության կանխարգելման գործողությունների բացակայության պայմանում իրավիճակը գնալով ավելի է սրվում։ Ուստեղ Տիկին Արամյան, գիտեք, շատ հեշտ էր կանխարգելելը, ահավասիկ դուք նշեցիք, թե ինչու, ընդհանրապես շարունակվում է ու բարդանում է վիճակը։ Բոլորս ես հաստատ կարող եմ ասել, ճիշտը ստեղ երեխայի շահը պետքա պաշտպանվի,
անկախ քրեական գործի ընթացքից, ինչքան էլ ձեզ էլ ցավա, չգիտեմ, դժվար լինի եւ այլն, թող հաղթի արդարությունն ու արդարադատությունը, անկյունաքարը պետքա լինի երեխայի շահը։ Բայց մի հարց էլի, պարոն Բնուրիջանյան, ես չեմ կարծում այնպիսի հարցել, անկախ նայած, որ մայրը մայր չի դրսևորում իր բաները, բայց միայն մոր ցուցմունքով, մի հատիկ ցուցմունքով ընդամենը կարան նման գործառույթի եւ այլն։ Ես որպես որոշակի մի քանի հանգամանք, որպես առնչվող մարդ արդարադատությանը, թեև նման օրինակ քրեական գործերով ես չեմ զբաղվում, բայց մեր երկրում ով ինչ ուզում ասի, մեկ ցուցմունքով բացառությամբ հնչեղ քաղաքական գործերի, քաղաքական հետապնդման գործերի մեկ ցուցմունքով առավել եւս սկզբնաղբյուրը երեխան է։ Տես չեն տանում կալանավորում, պետությունը հո այդքան թեկուս բյուջեն խնայելու առումով, արշակինը չեմ կարծում ուզում էին քաղաքական հետապնդման ենթարկել, կարող է եւ լինել կասկածամտորեն վերաբերել մեր իրավապահների ուղղակի ամենօրյա առօրյա աշխատանքի հմտություններին, խնդիրներ կան նաեւ գիտելիքի տիրապետման իմաստով, բայց այս դեպքում ես իմ կարծիքն է, մենք ծանոթ չենք նյութերին, միայն մեկ անձի ցուցմունքով հնարավոր իմ կարծիքով չեն կալանավորի։ Կան որոշակի փաստական տվյալներ, որոնք որ պետքա քննարկվեն։ Միջդեր արդարությունը, արդարադատությունը հուսով եմ կհաղթի ամիսներ հետո, երբ որ կլինի կամ չի լինի ինչ-որ դատական ակտ, իսկ ընդհանուր առմամբ որպես ուսուցողական տեսնում եք ինչի է բերում անառակությունը, անառակության քաջալերումը օգտվելով այդ ծառայությունից։ Եվ մնացած, այսինքն որտեղից սկսես ձեր մարդը, այսինքն եկան հասանք հակառակին, չէ՞, բայց ի սկզբանե նաև ասում ենք ինչ գործ ունենք նրա սեռական կյանքի եւ այլն։ Եկեք տեսեք, այստեղ մարդ չէ, ես այստեղ արշակի տեսանկյունից եմ նայում, եթե Գերան ուղակի ունենար զուգ ընկերներ ինքն իր համար, դա իր գործն է։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ արշակը եղել է մարմնավաճառի հաճախորդ, ստեղ ուսուցողական թող յուրաքանչյուր մեկը տեսնի, ինչի կարա դա բերի իր հասցեին ծնողներին նաև, որ կարա բերի։ Ոնց է տալի։ Մեր մոտ չկա, չէ՞, մարմնավաճառի ինստիտուտ, այսինքն դու ում ուզես կարող ես անվանել անբարոյական, եթե ինքը գումար չի վերցնում, չգիտեմ, առևտուր արած են գնում այդ կնոջ տուն, նա համարվում է կամ սնունդ են տալիս, նա համարվում է անբարոյական կամ մարմնավաճար։ Որն է սահմանումը մարմնավաճարի, պարոն Մուրադյան։ Ես կիսեմ պարոն Ուրիջանյանի կարծիքը, որ գերայի անձնական կյանքն ու հարաբերությունները իրենն են, բայց մենք ամենակարևորը անգործության մատնված այն օղակը, որը կանոնադրությամբ 14 թվականից այս կողմ կարող էր գերայի անձնական սահմանն ու երեխաների դաստիրակությունը վերահսկել, ոչինչ չի արվել։ Ես դրա մասին եմ խոսում, եթե այնուամենայնիվ Գերան ունի նախընտրելի կյանքի ոչ, որը համատեղելի չէ մանկահասակ երեխաների կենցաղի հետ, առնվազն այդ առումով տեղի պատկան մարմինները 2014-ի մեր թողարկումից հետո պիտի լինեին հետաքրքրված։ Ես չեմ ասում, որ պիտի գործա կոնկրետ քայլեր կատարեին, բայց ամեն դեպքում առնվազն պիտի ուշադրության կենտրոնի շրջապտույտն է այս դեպքում։ Մենք եթե այնուամենայնիվ արշակ ամեղ է, եկեք մի հատ այդ կողմնել նայենք, մենք դիմաց ունենք կանգնած գերա, որը իրոք բարոյական շատ ու շատ օրենքների զուրկ մարդ է, եթե ընդունենք, որ արշակը ամեղ է եւ գերայի հերթական խաղն է, ամենա մեծ անբարոյականությունը կլինի ոչ թե այն, որ Գերան բազում տղամարդկանց հետ է քնել, այլ որ Գերան իր սեփական ցանկությունները իրականացնելու համար ամեղ մարդուն տվել է օրենքի ձեռքը, եւ ցավոք չտի կա մի փոքր հնարավորություն։ Ես կարծում եմ, կա հնարավորություն, որ ամեղ մարդը դատվի, կա այդպիսի հնարավորություն, կա, բայց ոչ բոլոր դատվածներն ամեղ լինել են, դատվածները չեն կարող, բայց մի փոքր հնարավորություն կա, եւ պետք է արշակի ամեղ ուցուններ նկատի ունենա։ Մի հատ բանի վրա ուշադրություն դարձնենք, մենք հաշվի առնելով տվյալ կնոջ վարքագիծը, այսինքն ինչ վարքագիծ ունի ինքը, այդ ընտանիքում մեծացող երեխայի համար չբացառենք նաև այդ հանգամանքը, որ միգուցե եւ բոլորովին անծանոթ չի ոչ այդ օրալ կոնտակտ բառը, գուցե ավելի վատ ձևով է ծանոթ այդ երեխային այդ բառը, եւ շատ հնարավոր է, որ ինքը եւ իրականում ինքը ծանոթ է, եւ սա ավելի մեծ տրավմա է լինում երեխայի համար, իրականում հիմա եւ ես ձեր վիճակն եմ հասկանում եւ
եւ այն էկրանի ցենկում խոսող մոր վիճակն եմ հասկանում, բայց պատկերացրեք մի ընտանիքի վիճակ, երեխաների մասին է կոնկրետ խոսքը գնում, սերը ընդհանրապես կապ չունի, ու մենք ընդհանրապես գաղափար չունենք տվյալ կին իր հաճախորդներին տան մեջ է ընդունում ու իր երեխաները ինչ են տեսնում, ու սա կարծում եմ ամենամեծ խնդիրն է մեր ապագա սերունդի համար, ու ես որպես բժիշկ այսօր առնչվելով տարբեր մարդկանց խնդիրների հետ, հստակ կարող եմ փաստել, որ մարդկանց լիքը խնդիրներ գալիս են ընտանեկան այդ վիճակներից, մանկությունից մնացած տրավմաներից, ինչու՞ չէ նաև, որ այդ ամեն ինչ նաև սեռական հողի վրա է իրականաց։ Որն է ձեր պահանջը, եթե ես… Մեր պահանջը նա, որ խնդրենք ձեր օգնությամբ գերայնել, տղինել, նստեց երեխուններ, նստեցին այն դետեկտորի աթոռին, ճիշտ նեղի, եթե մեղավարա թոզատա պարտվի։ Մենք իհարկե պատրաստ ենք առաջարկելու մեր գործընկերների կողմից Պոլիգրաֆ սարքի աշխատանք, իդեպ իմ տեղեկություններով այդ սարքը նաև ձեռք է բերել արդարադատության նախարարությունը վերջերս, որը կարող է այլևս օգտագործել նմանատիպ հարցերի դեպքում։ Մենք պատրաստ ենք եւ Գերային եւ մնացած բոլոր կողմերին առաջարկելու բացարձակ անվճար այդ ծառայությունը մեր համագործակցության շրջանակներում, ինչպիսին է լինելու այս պատմության շարունակությունը, միայն ժամանակն է ցույց տալու, բայց մենք բոլորս ուշի ուշով հետևելու ենք հասկանալու համար, թե ի վերջո դա եղել է արշակի կողմից անառակաբարո գործողություններ արված մանկահասակ երեխայի հանդեպ, թե սա պարզապես ընտրված վրեժի տեսակ է Գերայի կողմից իր հերթական տղամարդու հանդեպ։ Ժամանակը ցույց կտա, այսօր այսքան առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությունը։